Հոկտեմբերի 15-ից Նաիրի բժշկական կենտրոնում կիրականացվեն Պարկինսոնի հիվանդության տարբեր դողերոցների, շարժողական խնդիրների, կայուն ցավային համախտանիշի, ստերեոտակտիկ մեթոդով վիրահատություններ։ Վիրահատությունները կկատարվեն Նաիրի բժշկական կենտրոնի նյարդաբանության և նյարդավիրաբուժության բաժանմունքի ղեկավար Արման Պարքևի Հակոբյանի և Լիտվայի համալսարանի պրոֆեսոր Անվանի նյարդավիրաբուժ Անդրյուս Ռադյունասի գլխավորությամբ։ Սա բացառիկ հնարավորություն է այն բուժառուների համար, ովքեր ունեն ուժեղ ցավային համախտանիշ, Պարկինսոնի հիվանդություն, տարբեր դողերոցքներ, շարժողական խնդիրներ։ Մանրամասներին ծանոթանալու և հերթագրվելու համար կարող եք մոտենալ պարոնյան 21 հասցեով կամ զանգահարել 8900 կարճ հեռախոսահամարին։